Հարգելի գործընկերներ, արդեն մոտ 2 ժամ է ազգային ժողովում ձեզ կրտուկ չի եղել եւ հույս եմ հայտնում, որ այսպես կլինի երկար ժամանակ, նաեւ օգտվելով առիթից ուզում եմ ներողություն խնդրել մեզ հետևող քաղաքացիներից նման դրսևորումների համար, չնայած կարծում եմ, որ Լրացուն մի վարքյան, Տիկին Մկրտչյան, անջատեք ձեր հեռախոսը, ստեղ ելույթա։ Ում հեռախոսն է, այնուամենայնիվ, ներողություն, որ ձերը հանգստացեք, օրիորդ։ Օրիորդ հանգստացեք։ Տիկին Մկրտչյան, հանգստացեք, թողեք ելույթ ունենա։ Աչկով տվեցի երևի, բայց հուսով։ Պարոբինյան, շաուն